Ուրեմն ունենք Faberlic-ի հավելվածը քաշելու համար այս հղումը, սեղմում ենք այդ հղումի վրա, այսպիսի էջ է բացվում, այստեղ ամպիկի նման սլաքով որ կա ձախանկյունում, դրա վրա սեղմում ենք, որպեսզի զագրուսկա լինի հեռախոսի մեջ, Faberlic-ի հավելվածը, սեղմում ենք открыть, разрешить, выбрать страну, ես այստեղ ընտրում եմ Ռուսաստանը, եթե պետք է ընտրել Հայաստանը, ուրեմն սեղմում ենք երկրի վրա, ընտրում ենք Հայաստանը վերևից երկրորդը, ու կարելի է ընտրել նաև լեզուն, выберите язык, կարելի է թողել ռուսերեն, կարելի է ընտրել հայերեն, ասենք ընտրեցինք հայերեն, ու սեղմում ենք ներքևը անցնել գնումների, այստեղ սեղմում ենք շարունակել, разрешить, այսպես բացվում է մեզ մոտ Faberlic-ի հավելվածը, որտեղ ունենք ներքևում գրված է գլխավոր, ապրանքներ, զամբյուղ, կատալոգներ, պրոֆիլ, ապրանքներին ծանոթանալու համար սեղմում ենք ապրանքները, այստեղ բացվում են բոլոր կատեգորիաները, որտեղ կարելի է ծանոթանալ մեր բոլոր ապրանքատեսականը։